14 տարի առաջ Ռոբերտ Քոչարյանը եւ Հեյդար Ալիևը վերջին անգամ հանդիպեցին խոսելու Ղարաբաղից։ Հանդիպման վայրը Հայ Նախիջևանյան երասխ եւ Սադարակ գյուղերի միջև գտնվող Չեզոք գոտին էր։ 4 ժամ երկու նախագահներն առանց վկաների խոսում էին միմյանց հասկանալի լեզվով։ Արդյունքների մասին ոչ մի խոսք։ Ես считаю, что наша четырёхчасовая беседа была очень полезной, очень интересной. И думаю, что она еще раз нас убеждает в том, что мы можем продолжать вот этот формат встреч президентов наряду с деятельностью сопредседателя Минской группы и добиться мирного урегулирования конфликта. Հանդիպումից հետո Ադրբեջանի նախագահ Հեյդար Ալիևն ասում է, թե համաձայն չէ միջազգային հանրության այն դիրքորոշմանը, թե իր և Ռոբերտ Քոչարյանի հանդիպումները ոչ մի արդյունք չեն տալիս։ Պոտենցիալ переговорной и в том числе для непосредственных встреч президентов еще не исчерпан, что нам необходимо твердо, я говорю со стороны Азербайджана, ну, собственно говоря, и здесь у нас расхождений не было, что сохранят режим перемирия, укреплят режим перемирия, продолжать мирные переговоры, стимулировать деятельность сопредседателей Минской группы ОБСЕ, использовать другие возможные случаи для того, чтобы способствовать решению вопроса и продолжать личные встречи двух президентов. Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանն ավելի քչախոս էր, հենց նա էլ հասկացնում է, որ ըմբռնում է պետք բանակցությունների գաղտնիության նկատմամբ, բայց փաստ է, որ Հայաստանն ու Ադրբեջանն ուզում են, որ Ղարաբաղի հարցը խաղաղ կարգավորվի։ Սակայն Ռոբերտ Քոչարյանը բանակցություններից փոքրիկ դրվագ կվկայակոչի ցույց տալու համար, թե երկու երկրների նախագահներն ինչքան շատ են ուզում, որ ապրեն խաղաղության մեջ։ Вот мы вполне откровенно говорили, если не мы решим проблему, так кто? С учетом биографии Гидара Алиевича, с учетом моей биографии, связанной именно с Нагорно-Карабахской проблемой и с последним вот десятилетием, даже 12-летием этой проблемы, то мы чувствуем, что на нас в этом плане лежит большая ответственность. И тем более, если учесть, что посредники, они все говорят, что вот если президенты договорятся, то международное сообщество готово предоставить полный пакет ресурсов необходимых и политических, и материальных для того, чтобы достигнутые договоренности были реализованы. Երկուսն էլ խոստանում են շարունակել աշխատանքները, որպեսզի հասնեն պրոբլեմի լուծմանը։ Նույն վայրում հենց 4 ժամյա բանակցությունների ընթացքում Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը հայկական լրատվամիջոցներին հասկացնում է, որ 2003-ին Հայաստանում եւ Ադրբեջանում սպասվում են նախագահային ընտրություններ, հետեւաբար երկու երկրների նախագահների համար հեշտ չի լինի փոխզիջումների գնալը։ 2003-ի օգոստոսին, սակայն, Ռոբերտ Քոչարյանն արդեն աջակցությամբ դարձել էր Հայաստանի նախագահ, իսկ Հեյդար Ալիևը կյանքի հետ անհամատեղելի առողջության պարկած էր ամերիկյան Օհայո նահանգի Քլիվլենդի հիվանդանոցում, որտեղ էր մահանում է դեկտեմբերին։ Հոկտեմբերին Ադրբեջանի նախագահ է դառնում նրա որդին Իլհամ Ալիևը։